Ես Անի Խաչատրյանն եմ, աշխատում եմ Երևանի քաղաքապետարանի քարտուղարության քաղաքացիների սպասարկման բաժնում 2017 թվականից։ Քաղաքացիների սպասարկման բաժինը այն կարևոր օղակն է, որը կապում է քաղաքացիներին քաղաքապետարանի հետ։ Քաղաքացիները մեզ մոտենում են սկսած առավոտյան ժամը 9-ից մինչև ժամը 6-ը, որևէ քաղաքացի այստեղից չի հեռանում առանց խորհրդատվություն ստանալու։ Որ խնդրեմ կնշեք, քանդում եք անելու թե միայն նախագծի համաձայնեցման համար եք դիմում։ Քաղաքացիների հետ շփումը իրենից ենթադրումա, որ պետքա յուրաքանչյուր քաղաքացու հետ շփվես, այսպես ասած, իր լեզվով։ Շատերը այստեղ մոտենում են բավականին հուսալքված վիճակում ու ակնկալում են, որ գոնե այստեղի աշխատակիցները պետքա իրենց հարցերին ինչ-որ լուծում կարողանան տան։ Երբևէ այլ աշխատանք գտնելու մասին չեմ մտածել, որովհետև չեմ պատկերացնում, որ այստեղ աշխատելուց հետո կարող եմ փոխել ոլորտը աշխատանքիս և զբաղվել մեկ այլ գործով։ Երևանը ինձ համար լավագույն քաղաքն է և երևանցիներին օգնելը լավագույն առաքելությունն է։